Կալիֆոռնիայի հենց սրտում Գրանադա Հիլզում բացվել է Elite Dental Group-ի նոր երկրորդ մասնաճյուղը։ Սա պարզապես ստոմատոլոգիական կլինիկա չէ, սա վայր է, որտեղ ոճը, տեխնոլոգիան ու հոգատարությունը ստեղծում են սպասարկման բացառիկ մթնոլորտ։ Կլինիկան գործում է բարձրակարգ մասնագետ Անդրե Էլիասյանի ղեկավարությամբ։ Որակը ամենակարևորն է մեր օֆիսում, որը պահպանվում է, մեծ երկար տարիներ պահպանվել է Գլենդելում, ու այդ նույն հոգին բերում են Գրանադա Հիլզ։ Նորաբաց մասնաճյուղը տարբերվում է շքեղ ինտերիերով, ժամանակակից տեխնոլոգիաներով ու պրեմիում սպասարկմամբ։ Կենտրոնի հիմքում հենց ընկած է մեր տեսլականը, լինել ավելի մոտ մեր պացիենտներին, ապահովել բարձրագույն սերվիս։ Elite Dental Group-ը տարիներ շարունակ պահպանում է իր բարձր կարգը պրոֆեսիոնալ թիմի ու նվիրված աշխատանքի շնորհիվ։ Որակը ամեն ինչը նույնը մնալու է, որտեղ այդ թիմն է իմ մեջքին կանգնած, բժիշկները, ասիստենտները, հայջինիստները, բոլորը շատ հիասքանչ թիմ ունեմ ու շատ հպարտ եմ իրանցով, շնորհակալ եմ։ Այստեղ ամեն ինչ ստեղծված է այնպես, որ դուք ոչ միայն ունենաք գեղեցիկ ատամնաշար, այլև վերագտնեք ինքներդ ձեզ ավելի վստահ, ավելի պայծառ, ավելի անկրկնելի։ Իրան միշտ դա ասել եմ, որ դու այն մարդն ես, որ պիտի սենց նման տեղեր շատ ունենաս, ոչ միայն Գլենդելում և Գրանադա Հիլզում, նաև, չգիտեմ, Նորթ Հոլիվուդում, միգուցե ուրիշ նահանգներում, որովհետև դու պիտի շատ լինես։ Կլինիկան փառահեղ տեսք ունի ու շատ սիրուն է։ Ուղղակի հաջողություն եմ մաղթում ու բարի երթ։ Կլինիկայի բացման արարողության պատվավոր հյուրերի թվում էին նաև Գրանադա Հիլզի առևտրային պալատի նախագահ Թինա Գրիգորյանն ու պալատի ներկայացուցիչ Լարի Ֆլեյքը, ովքեր շնորհակալագիր հանձնեցին Elite Dental Group-ին։ Կլինիկային շնորհակալագրեր փոխանցվեցին Լոս Անջելեսի քաղաքապետ Քարեն Բասի, ինչպես նաև Լոս Անջելեսի շրջանային վերահսկիչ խորհրդի անդամ Լինսի Հորվաթի անուններից։ Բաց մի թողեք ձեր հնարավորությունը, գրանցվեք անվճար խորհրդատվության և թույլ տվեք, որ ձեր ժպիտը դառնա ձեր լավագույն այցեքարտը։ Elite Dental Group-ի անձնակազմը սիրով սպասում է բոլորին։